Հայտնի բլոգեր Թութու Թուլավան արդեն մի քանի օր է ինստագրամյան հարթակում հանդես է գալիս հրապարակումներով, ուշադրությունը հրավիրելով ՀՀ ոստիկանությանը հայաստանյան մի շարք լրատվամիջոցներին արձանագրելու և արձագանքելու իր հետ տեղի ունեցածին։ Բանն այն է, որ Լևոն արքա անունով ֆեյսբուքյան և ինստագրամյան օգտատերը շանտաժի միջոցով փորձել է գումար կորզել Թութու Թուլավայից։ Նա հայհոյանքներ է հնչեցրել նրա դստեր, կնոջ, ինչպես նաև մայրիկի հասցեին, պահանջել մեծ չափի գումար և նշել, որ եթե այդ գումարը չստանա, ապա շատ վատ կլինի և նա շատ վատ որակի տեսանյութեր կտարածի համացանցում, որոնցում կլինեն Թութու Թուլավայի կինը, մայրը, ինչպես նաև դուստրը։ Մի քանի օր շարունակ այս բլոգերը հրավիրեց ուշադրությունն այս սարսափելի դեպքին, սակայն շատ քչերը արձանագրեցին այս ամենին։ Արդեն այսօր Թութու Թուլավան ինստագրամյան էջում հանդես է եկել հրապարակումով, նշելով, որ տվյալ անձը այլևս ձերբակալված է։ Նա նշում է, որ այդպես էլ պետք է լիներ, սակայն պետք է ավելի շուտ արձագանքեին ոստիկանությունը, հայաստանյան լրատվամիջոցները և այդպես շարունակ։ Թութու Թուլավայի խոսքով, այսպես պետք է կանխվի յուրաքանչյուր անհատի չար գործը, ովքեր փորձում են հայհոյանքներ հնչեցնել և այլ ընտանիքներում վեճեր և խնդիրներ առաջացնել։ Ներկայացնում ենք բլոգերի հրապարակած տեսանյութերը առանց մեկնաբանության, հաջորդիվ։ Արծիվի ոստիկանությանն եմ գտնվում, հենց հիմա սպասում եմ Լևոն արքային, որ դուրս հանեն, ձերբակալված ա։ Լևոն արքա, հիշում էի, չէ, որ ասում էի, եղբայր ջան, մինչև ծնկաչոք չապաշխարես, Աստծուց ներողություն չխնդրես, գալու ես։ Շնորհակալություն եմ հայտնում ՀՀ ոստիկանությանը և հենց հիմա սպասում ենք Լևոն արքայի դուրս ձերբակալմանը, որ տեղափոխեն, չգիտեմ որ բաժանմունք։ 3 օրից նրա դատը պարզ կլինի, ու ես ասում եմ, Լևոն արքա, հավատա, շատ երկար ես նստելու, ու քեզ միայն ու միայն Տեր Հիսուսն ա փրկելու։ Կլինես բանտում, կլինես ինչ աբիզյանկում, ուր ուզում ես եղի։ Մասիվի բաժանմունքում ոստիկանությանը, հեսա տեղափոխում են ձերբակալված ուրիշ տեղ։ Շնորհակալություն եմ հայտնում ՀՀ ոստիկանությանը, որ ժամեր չանցած տապալեցին դևին գետին։ Հիշի, Լևոն արքա, քեզ ներողը պետք է Հիսուս Քրիստոսը լինի։ Ասել եմ, որ մինչև ծնկի դու չգաս, քո ընտանիքի, քո մայրամ տիկնոջ հետ, որը մի քիչ առաջ այստեղ քեզ դուրսը ցրտին սպասում էր, մինչև ուր են քո այն պաշտպանները, որ քեզ հրահրում էին իմ ընտանիքին, փող ուզեիր, մտածում էիր դու անձեռնամխելի էիր, եղբայր ջան, տեսար սատանեն ոնց ա խամաճիկի պես քեզ օգտագործում և տշում։ Դե հիմա քո պատիժը կստանաս ՀՀ ոստիկանության կողմից, բայց դու պետք է պատասխանատվության ենթարկվես քո արարքների համար ու հասկանաս, որ ինձ վիրավորես, կարամ աչք փակեմ, բայց երբ որ իմ երեխային ես վիրավորում, իմ Աստծուն ես վիրավորում, արդեն դու չափերդ անցնում ես։ Կալանավորվելու է մինիմում 5-ից 12 տարի։ Գագիկ Շամշյանին և իր լրատվական անձնակազմին հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ մեկ օր չանցավ, արձագանքեց իմ վիդեոյի տեսքով նամակին և դևի գլուխը տապալվեց։ Շնորհակալություն եմ հայտնում, Գագիկ Շամշյան ջան, կարամ բան ասեմ, ախպերս, մուա։ Անցնեմ երկրորդ շնորհակալությանը, էս տղան գանձ ա, ախպերս, Աստված որի միակ մեղավորը Հայաստանի Հանրապետություն։ Աստված օրհնելով քեզ օրհնի, երկար-երկար տարիների կյանք տա, յուրահատուկ տարբերվող դեմք ես իմ նման, շատ յուրահատուկ ես, ու ռեկերումս նկատում եմ, երբ որ դու գալիս ես, շատերի ընտանիքներ օգնում ես, թե վիզայի կլինի, թե բարեգործություն կլինի, ապրես, տղա ջան, ոնց որ կասեր մամաս, տատիկս, ապրես, եղբայր ջան, էս է ես կասեմ, դու գանձ ես, Հիսուս Քրիստոսի սերը դու կատարյալ զգաս, թող Աստված զորացնի քո գործերը ու ինչ գործ բռնես, Աստծու օրհնությամբ առաջ գնաս։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ՀՀ ոստիկանությանը։ Ցավոք և ցավով եմ ասում, որ պետք է ինչ-որ մեկը դիմում գրեր, բողոք գրեր, նոր անցնեի գործի։ 5 տարի ավել այդ պիղծ չարքան իրա պիղծ գործերով մարդկանց ընտանիքներ քանդել ա, անկողին ա մտել ու ինչքան մարդկանց ընտանիքներ ա բաժանել, Նրա բաժանել իր fake news-երով, իր fake պահվածքով հազարավոր ընտանիքներ ա քանդել։ Բայց շնորհակալություն Հայր Աստծուն, որ մեր միջոցով, այս տղու միջոցով, Գագիկ Շամշյանի նյութերով դևի գլուխը տապալվավ, այսպես վերջնականապես։ Գագիկ Շամշյան ջան, ապրես, Սերգեյ ջան, մուա։ Հիմա հասնեմ բուն թեմային։ Էս մեր չարքան կալանավորվելու է մինիմում 5-ից 12 տարի, որովհետև ինքը սպառնալիք արել 50,000 և 100,000 մինչև դոլար, մինչև ես իրան գումար չտամ, դա է շողոքորթությունը, 50,000 դոլարը արդեն տանում է 6-ից 12 տարի։ Ու Ինձանից 50,000 դոլար փող ասում, շանտաժ անում, ասում տուր, սենց վիդեոներ չանեմ։ Թավանը ուր չնմեն։ Սպտեն արա, 10,000, 100,000 սարքիր գլխի։ Ասում է, եթե 100,000 դոլար չտաս, այդ վիդեոները չի լինելու ու շարունակվելու է իմ կնոջ, իմ երեխայի նկարներով վատ վիդեոներ են անելու ու մեր կյանքը դժոխք են սարքելու, սպառնում է, ինքն էլ պրիզնատ է եկել։ Ըստ վարկածների Լևոն Չարքան դատվելու է 5-ից 12 տարի այդ շանտաժի դեպքում, երբ որ շանտաժը ու մարդասպանությունը նույն հոդվածներն է, նույն այդպես ծանր կալանք է ինքը համարվում, երբ որ մարդուն սպառնում են, փող են, սենց ասենց, ուզում վզին դնեն և եթե չտաս, ուրեմն նյութեր կթողարկենք, քո մասին սենց կանենք, շանտաժ։ Դա ըստ քրեորեն պատժի 6-ից 12 տարի է։ Փաստաբանը ասում է, տենց որ պետք է հրաշք կատարվի, որ Լևոն արքան չնստի գոնե մինիմում 5 տարի, մինիմում։ Իսկ հրաշքն էլ, ասում եմ, Մարիամ, տիկին Մարիամ, եթե իր հետ խոսում ես, ասա՝ Լևոն Չարքա, ծնկի արի արքաների արքային, Հիսուս Տեր Քրիստոսին, կարող է Տերը քեզ ների, խելքի գաս։ Տենց որ Աստված օրհնելով օրհնի բոլոր հավատացողներին, բոլոր պիղծերը պտի գնան իրանց համապատասխան վայրը, բոլոր դևիկներն է պտի գլուխը Տերս կդրի ու իրանց ղրգի իրանց ճիշտ տեղը, դժոխք։